Բարև ձեզ, եթերում բացարձակ արժեքն է, իսկ այսօրվա իմ հյուրը բլոգեր Լեդի Անին է։ Ողջույն Անի։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդմանս մասնակցելու։ Հրավերը։ Անի, զրույցը ուզում եմ սկսել բլոգեր դառնալու ձեր պատմությունից։ Ուզում եմ վերադառնանք այդ շրջան եւ պատմեք, թե ինչպես եղավ մտահղացումը, որ մեկ օր արթնացաք ու որոշեցիք, որ պետք է զբաղվեք բլոգերությամբ։ Նշել եմ բազմիցս, որ միտում չեմ ունեցել երբևիցե, ստացվել է այնպես, որ տեղադրել եմ իմ Instagram-յան ալիքում վիդեոն ու արթնացա տեսել եմ, որ 100,000 դիտում ունի, մտածել եմ, որ մարդկանց երևի հետաքրքիր է նման բովանդակությամբ վիդեոները, շարունակել եմ ու մինչև օրս հետաքրքրում է դա մարդկանց, շատ պատահական է ստացվել։ Որ վիդեոյի մասին է խոսքը, ինչ թեմատիկայով է։ Ես մեքենայում նստած փորձում էի տարբեր տեսակի յոգուրտներ։ Պարզապես դա 100,000 դիտում։ Հետաքրքիր է, այսօր շատ օրինակ երգիչ-երգչուհիներ, բժիշկներ, ավելի ինֆորմատիվ վիդեոներ են փորձում ներկայացնել, սակայն հանրությանը դա կարծես չի հետաքրքրում։ Այդքան էլ համակարծիք չեմ, միանշանակ այդ տեսակի բովանդակությունն էլ իր լսարանն ունի, բայց ես ավելի շատ entertainment ապահովող կոնտենտ եմ տալիս մարդկանց, այսինքն զվարճանք, իրանք մտնում են, ուրախանում են ու դուրս են գալիս, բայց ունեմ նաև վիդեոներ, որոնք որ օրինակ սոցիալական որևէ խնդիր են բարձրացնում։ Այդ տեսանյութը կարծես թե ձեզ համար ճակատագրական եղավ։ Զգացողությունները, երբ արթնացաք, տեսաք 100,000 դիտում։ Ճիշտ ասած, զարմացա սկզբից, խի է էլի մարդկանց էսի հետաքրքիր։ Հետո այդ օրը հենց մի հատ էլ այդպես վիդեո փոստեցի, այդ ժամանակ ինչ էի փորձարկում։ Չեմ հիշի հիմա հաջորդ վիդեոս ինչի փորձարկում էր, բայց էլի փորձարկման վիդեո էր մեքենայի մեջ, ու նույն արձագանքը, ավելի շատ դիտումներ, ասացի չէ, Անի ջան, շարունակիր, քեզ մոտ ստացվում է։ Անի, սովորաբար, չնայած նրան, որ բլոգերությունը այսօր Հայաստանում լայն տարածում է գտել, սովորաբար մարդկանց մոտ այդ սկիզբը մի փոքր քննարկումների ալիք է բարձրացնում, հիմնականում օրինակ ընտանիքում։ Ձեր դեպքում ինչպես էր։ Արդյոք ձեր ընտանիքը նորմալ ընդունեց, որ ունենալու է հայտնի աղջիկ, այդ պահից սկսած։ Շատ նորմալ ընդունեց, ճիշտն ասած։ Ես նույնիսկ չեմ հասկանում, թե այդտեղ ավելի բացասական ընդունելու ինչ պատճառ կարող է լինել, թե մայրս, թե հայրս ինձ շատ խրախուսում են ու ողջունում են այն ինչ որ ես անում եմ։ Ես իրենցից շատ խորհուրդներ եմ հարցնում, ինչ կարելի է անել, որ ավելի լավ ստացվեր այս վիդեոն, ու տենց խորհրդակցվելու արդյունքում կոնտենտ է ունեն։ Միգուցե պատճառը այն է, որ քննադատություններն են սովորաբար լինում շատ, հայտնիությունը իր հետ իր գեղեցիկ կողմի հակառակը ունի եւս։ Ու շատ բլոգերներ այստեղ նստած խոստովանում են, որ ի սկզբանե չեն պատկերացրել, որ կարժանանան այն քննարկումներին կամ քննադատություններին, որին որ արժանացել են։ Համաձայն եմ, այդ ամեն ինչը կմեկնաբանեմ այնպես, որ մենք ինքներս չգիտենք երբևիցե, թե այդ քննադատության, այդ մեկնաբանության հետևում նստածը ով է, ու դա կարող է լինել ցանկացած տեսակի մարդ, գուցե այդ մարդը ընդհանրապես ներքին երջանկություն չունի ու այդ պահին իր երջանկությունը գտնում է վատ մեկնաբանություն քեզ գրելով։ Փառք Աստծո, ես այտենց մեծ հեյթի հետ չեմ բախվել երբևիցե։ Պատահել է, որ վատ մեկնաբանություններ են ինձ գրել, բայց վիրավորանքս այտենց մեծ չի եղել էլի, որ այդքան ուշադրություն տամ դրան։ Ինչու հենց Լեդի Անի։ Այս հարցի պատասխանը ես չգիտեմ, անկեղծ։ Ինձ շատ են հարցրել։ 2017 թվականին է ստեղծվել այս մականունը։ Տարբերակներ ունեի որոշ, որ ավելի հիշարժան լիներ իմ նիկնեյմը։ Այդ ժամանակ չգիտեմ ինչի որոշեցի Լեդի, դրեցի, այն մտքով, որ գուցե մի օր ես դա կփոխեմ, գուցե հենց այդ օրվա վաղը չեմ ես օրը փոխեի, բայց հեսա, տարիներ շարունակ։ Եվ կարծում եմ այդ ձեր նշած նիկնեյմն էլ որոշակի առումով նաև հիշեցնում է ձեր մասին, տպավորում է մարդկանց մոտ։
Անի, ուզում եմ խոսենք նաև հայտնիության ձգտումի մասին, օրինակ շատ են աղջիկները, որ դեռահասության տարիքում երազում են այդ հայտնիության մասին, տպավորություն են, որ դա շատ փայլուն ու միայն գեղեցիկ բան է։ Հետաքրքիր է դուք ունեցել եք այդ ձգտումը։ Ինձ թվում է փոքրիկանին երազելա երկչուհի դառնա, տենց մեծ բեմերին երգի կամ դերասանուհի, ինձ թվում է յուրաքանչյուրս ինչ-որ մի տարիքում երազել ենք այդ մասին, բայց հասունանալիս անցավ այդ ցանկությունը։ Մասնագիտությամբ Ես դեռ չեմ ավարտել համալսարանս, 4-րդ կուրս եմ, այս տարի հուսանք կավարտեմ։ Զբոսաշրջության ոլորտում եմ սովորում, աշխատել եմ մարքեթինգի ոլորտում, բայց շարունակելու եմ բլոգինգի ոլորտը։ Այդպես։ Հետաքրքիր է, որ բլոգինգի ոլորտը կարծես գրավում է մարդկանց ու մոռացնել է տալիս այն մասնագիտությունը, որի համար տարիներ շարունակ պարապել են, սովորել են, ընդունվել են։ Ինձ հանդիպած բլոգերների գրեթե 50%-ը իրավաբաններ են, ովքեր այդ իրավաբանի շատ լուրջ մասնագիտությունը թողել են, իհարկե բլոգինգի մասին այլ կարծիք չունեմ եւ խոսքումս անլուրջ չեմ ներկայացնում, բայց ամենայն դեպս տարիներ շարունակ իրենց ներուժը դնելով իրավաբանության մեջ մի օր որոշել են թողնել եւ զբաղվեն բլոգերությամբ։ Դուք որպես բլոգեր կարող եք ասել, թե որն է այդ գայթակղիչ ուժը, որ ստիպում է, հա, ճակերտավոր ասած, թողնել այն, ինչի համար պայքարել ես տարիներ։ Եկեք մի բախ բլոգերությունը դնենք կողքի, վերցնենք ցանկացած մեկին, ով ընդունվում է համալսարան, այդ 4 տարիների ընթացքում մենք ամեն տարի, ամեն ամիս, ամեն օր ինքնաճանաչում ենք ապրում, հա, մեզ ենք բացահայտում յուրովի ու գուցե երկրորդ տարում արդեն հասկանում ենք, որ այդ մասնագիտությունը, որ մենք ընտրել ենք, մեզ այդքան էլ հետաքրքիր չէ կամ առհասարակ հոգեհարազատ չէ։ Օրինակ ես 6 տարի առաջ ուզում էի բժիշկ լոգոպեդ դառնալ, բայց 2 տարի անցավ հասկացա, որ ընդհանրապես ինձ այդ ոլորտը հետաքրքիր չէ։ Այսինքն կարծում եմ յուրաքանչյուրս, ով ընտրել է ինչ-որ մի մասնագիտություն, հետո փոխել է բլոգինգին, հասկացել է, որ իրեն ավելի հոգեհարազատ է բլոգինգի սֆերան, քան օրինակ այդ իրավաբանության։ Իսկ եթե խոսենք ավելի հեշտ ապրելակերպի մասին, դուք համաձայն եք, որ բլոգերությամբ գումար վաստակելը կամ բլոգերությամբ զբաղվելը ավելի հեշտ է տրվում, քան օրինակ, այսպես խոսում ենք իրավաբանության մասին, օրինակ նշենք իրավաբանությունը։ Ես միայն սեփական օրինակից ելնելով կարող եմ ասել ու վստահ կարող եմ ասել, որ այո, բլոգերությունը շատ ավելի հեշտ է, քան իրավաբանություն։ Չեմ եղել իրավաբան ճիշտն ասած, բայց այո, այն ինչը որ ես եմ անում, փորձարկումները եւ այդ կերպ գումար աշխատելը շատ ավելի հեշտ է, քան ցանկացած ոլորտի մասնագիտություն։ Իսկ եթե խոսենք ոլորտի աղտոտվածության մասին, այսօր սնկի պես աճում են բլոգերները, ովքեր գովազդում են այն, ինչ պետք չէ, նույնիսկ գովազդում են շատ վտանգավոր երևույթներ հանուն գումարի, ինչպես կարելի է ըստ ձեզ որոշակի առումով մաքրել դաշտը, որովհետև տվյալ բլոգերներին հետևում են դեռահասներ ու շատ դեպքերում նկատելի է, որ այդ բլոգերները հաշվի չեն առնում, թե ով է իր լսարանը եւ ինչ հետևանքներ կարող է ունենալ, օրինակ դեղահաբ նիհարելու համար դեղահաբ գովազդելը։ Չեմ ասում փաֆերի եւ այլնի մասին։ Ճիշտն ասած, որ նոր արդեն գրանցում էի տարբեր սոցկայքերում, իմ համար շատ բախտոր կայք էր TikTok-ը, բայց ոնց որ տարիներ շարունակ հասկանալով TikTok-ից մի բան հասկացա, որ այն ինչը ինձ դուր չի գալիս եւ ես չեմ ուզում էլ դա տեսնեմ, ես պետք է դա սպամ տամ։ Այսինքն հստակ պատճառ ասեմ TikTok-ին, թե ես ինչի չպետք է սա տեսնեմ կամ գուցե ինչի պետք է սա չտեսնեն երեխաները։ Հիմա երբ որ արդեն ունեմ լսարան ու ձայնս ինչ որ չափով լսելի է, այդ նույն հարցը կարող եմ բարձրաձայնել հանրային, այսինքն երբ որ եղել է, էլի ես տեսել եմ դետոքս գովազդ, որը սխալ եմ համարում դետոքսի միջոցով նիարեցումը, բարձրաձայնել եմ այդ մասին, որովհետև սպորտսմեն եմ ու տեղյակ եմ ինչ սննդակարգ պետք է պահել, օրինակ նիարեցման կամ քաշ հավաքելու ժամանակ ու բարձրաձայնել եմ այդ հարցը, որ ոչ, պետք չէ նման բաներ գովազդել, որովհետև սա կհանգեցնի այս խնդրին։
Դուք ունեք տաբուներ ձեր առջև դրած, որ չեք գովազդի այս կամ այն պրոդուկտը, անգամ եթե դրա դիմաց ձեզ տան աստղաբաշխական գումարներ։ Շատ։ Իրականում իմ կոնկրետ լսարանը երեխաներն են։ Ինձ հետևում են բազմաթիվ դեռահաս աղջիկներ, ու ես երբևիցե ինչ-որ բաներ չեմ գովազդի, որ իրենց համար օրինակ վնասակար է։ Ես նույնիսկ շատ ուտելիքներ չեմ գովազդում, իմանալով, որ ինչ-որ մարդ ուտելիքներ ով է ձեր առաջին քննադատը անի։ Մայրս։ Միշտ։ Իսկ եղել են դեպքեր, երբ օրինակ տեսանյութ եք նկարել ու մայրիկի քննադատության հետևանքով այն չի հրապարակվել։ Չի հրապարակվել, չէ, մայրս շատ առողջ քննադատ է, ինքը որ ասում է օրինակ ես մի բանը լավ չէր, միշտ բացատրում է թե ինչի լավ չէր։ Մենք իրար հետ խորհրդակցում ենք այդ հարցով շատ, ու ես էլ շատ մեծ տեղ տալով իր կարծիքին, որովհետեւ ման փոստելուց մենք ասում եմ մամ հələ նայ լավ է, էսի, ոչ թե նրա համար, որ ինքը իր այդ դաբրոն տա, այլ նրա համար, որ իր կարծիքը ինձ շատ հետաքրքիր է։ Բայց չէ, չեմ մտաբերի հիմա այդ ջնջել ինչ-որ բան չէ, երևի չեմ ունեցել։ Անի բլոգերները շատ դեպքերում իրենց լսարանի համար հայտնվում են տարբեր սերիալներում եւ անգամ գեղարվեստական ֆիլմերում, չունենալով որոշակի առումով դերասանի կրթություն։ Սա վիճելի հարց է։ Բլոգերները նշում են, որ շատ նորմալ է դա, որովհետև տվյալ սերիալը ճակերտավոր ասած օգտվում է իր հայտնիությունից եւ հետևորդների քանակից, իսկ շատ դերասաններ նշում են, եթե բլոգերը հայտնվում է, ապա մենք ինչով զբաղվենք։ Ու որոշակի առումով ցավ են ապրում, որ իրենց տեղում հայտնվում են նոր մարդիկ պարզապես հետևորդներ ունենալու համար։ Ունեցել եք առաջարկ եւ հետաքրքիր է նաեւ ձեր կարծիքը այս թեմայի շուրջ։ Առաջարկներ շատ են եղել։ Եթե նայենք բլոգերի տեսանկյունից, մարդ է, անհատ է, ով իրեն փորձում է տարբեր ոլորտներում եւ գուցե կինոինդուստրիան իրեն նույնպես հետաքրքիր է ու ինչու ոչ, թող գնա իրեն այդ ոլորտում նույնպես փորձի, բայց եթե մեդալյոնի մյուս կողմը նայենք, դերասանների հանդեպ դա սխալ է, որովհետեւ այդ մարդիկ ի վերջո իրենց կյանքը նվիրում են դրան։ Եվ արդեն դերասանի մասնագիտության հանդեպ էլ, թերարժեքության զգացում է ստեղծվում, որովհետև ինչու գնալ սովորել, եթե մի օր կարող ես պարզապես դառնալ բլոգեր ու հայտնվես այնտեղ, որտեղ հայտնվելու համար մարդիկ տարիների ջանք են դնում։ Ոչ բոլոր մեր սիրելի հայտնի դերասաններն են դերասանական կրթությամբ, հետևաբար դա հարցի մյուս կողմն է, այո, եւ գուցե եւ բլոգերը մոտ շատ ավելի լավ ստացվի, քան մեզ շատ ծանոթ հայտնի սերիալներում խաղացող դերասանների։ Ես ավելի շատ կողմ եմ նրան, որ մարդը անհատը զբաղվի նրանով, ինչ որ ուզում է, փորձի իրեն։ Իսկ նշեցիք, որ եղել են առաջարկներ, այս դեպքում ինչու չեք համաձայնվել։ Այս բանին կան առաջարկներ, որոնց շուրջ մտածում եմ ես, բայց ոնց որ պետքա փորձը ունենամ, հասկանամ ինչքանով է դա ինձ մոտ, ինչքանով ես կարող եմ ի վերջո այդ ամեն ինչի տակից դուրս գալ, որ հասկանամ։ Որոշակի առումով նաև անվան հարց է, ինչպես հասկանում եմ, մտածում եք միգուցե չհաջողեք։ Գուցե, շատ բան կախված է, օրինակ եթե սերիալ է, ինչ սերիալ է դա։ Օրինակ ես ինձ սիրային ոչ մի սերիալում չեմ պատկերացնում, անկեղծ։ Ինչով է պայմանավորված։ Չգիտեմ, ես չեմ կարող խամ, ինձ ասեն սիրարված աչքերով նայեմ եկին, ես կծիծաղեմ էլի այդ պահին։ Չեք սիրահարվել։ Սիրահարվել եմ, շատ եմ սիրահարվել, բայց դա չի էլի հարցը։ Ես ուղղակի այդ փորձը չունեմ, թե ոնց պետք է հիմա այդ սիրահարված աչքերով նայեմ։ Հասկանալի է։ Անի, եւ կարծես թե խաղը, որին որ դուք մասնակցեցիք Արամ Մելիքյանի առաջարկով, ձեզ համար նոր ճանապարհներ բացեց դեպի հայտնիություն։ Ուզում եմ վերադառնանք այդ շրջան, ինչպես եղավ առաջարկը, եթե չեմ սխալվում, դուք վերջին մասնակիցն էիք, ով հայտնվեց նախագծում եւ դարձավ նախագծի հաղթողը։ Սկսենք սկզբից։ Ինչպես եղավ առաջարկը, ինչու համաձայնվեցիք։ Ես Արամ Մելիքյանի հետ ծանոթ եմ միջբուհական մրցույթներից, Արամը միշտ եղել է միջբուհական մրցույթների ժամանակ ժյուրիի կարգավիճակում, մեզ ոնց որ քննել է, այդպես ենք ծանոթացել, ես մեր համալսարանի ներկայացուցիչներից մեկն եմ եղել,
ու սոցկայքերում իրար հետևել ենք ես ու Արամը, մի անգամ տենց պատական Արամը տեսնում այն վիդեոն, գրում է, որ շատ լավ է ստացվում, քո մոտ խրախուսանքի խոսքեր է գրում, ու անցնում է մոտարապես 10 օր, եթե չեմ սխալվում, ինձ գրում է շատ լավ առաջարկ ունեմ քո համար, ես նոր պրոյեկտ եմ սկսում, եթե կուզենաս մասնակցի, ու ինձ ուղարկում է մասնակիցների ցուցակը, ովքեր են, ես նայում եմ իմ սիրված մարդիկ, ասում եմ, հո, մեծ հաճույքով, բայց ես այդ ժամանակ ունեի 2000 հետևորդ։ Ունեի դիտումներ, բայց հետևորդները շատ քիչ էին։ Ու երբ որ ես գնացի այնտեղ, ես ունեի 2000, իսկ ինձանից ոնց որ նախավերջինը ուներ 10 քանի հազար։ Մեր տարբերությունը շատ մեծ էր։ Մի քիչ այդ պահին բան էր, որ մենակ ես եմ որ հայտնի չեմ ձեր պես, բայց շատ շուտ այդ ամեն ինչը փոխվեց։ Իսկ մի վայրկյան մտածել եք, որ ձեր օրինակ այդ հետևորդների քանակով կկարողանաք լինել նախագծի հաղթողը։ Ճիշտն ասած չէ, նախ այնտեղ հետևորդների քանակը երբևիցե չի Խոսենք ավելի շատ հայտնիության մասով, ոչ թե հետևորդների քանակով, բայց հետևորդներիս քանակը շատը ու քիչը այդ ինքնավստահությունս ոչ մի ձև չի փոխել։ Ես 2000-ի չափել էի նույն անին, հիմա էլ եմ նույն անին։ Հիմա ուղղակի մի քիչ շատ են։ Անի խաղի ընթացքում սովորաբար ասում են, որ անախորժություններ են լինում, մրցակցություն է լինում, ընկերներ գտար, վստահ եմ գտակ, եւ հետաքրքիր է ինչ զգացողություններ էր իրականում այդ ինտրիգային իրավիճակները։ Անկեղծ ասած, ես նոր ծանոթություններ չեմ սիրում։ Ես շատ ավելի բաց եմ ցանկացած նոր մարդու համար, բայց ընկերանալ իմ մոտ շատ դժվար է ստացվում։ Ես շատ ուշ եմ ընկերանում։ Խաղի ընթացքում այդքան մեծ չէր պատկերացումս, որ դուրս կգամ այնտեղից առնվազն 5 լավ ընկերով ու շատ ջերմ հարաբերություններ կունենամ մեծամասնության հետ, բայց հա խաղը ապացուցեց, որ չէ, կա մրցակցությունից բացի ընկերություն խաղի մեջ ու այո, ունեմ հիմա շատ օրինակ մտերիմ ընկերուհի Մինյոն։ Անի հաղթանակը տվեց նաև ասեկոսների ալիք։ Ինչպես կարողացաք դիմակ այել դրան։ Ինչպես կարողացամ։ Ես թվում է սկզբի շրջանում, երբ որ տեսա այդ ալիքը, որ մարդիկ ավելի շատ հաղթանակս վերագրում էին հայկին, մրցակցից, մի քիչ այդ մահին ուզում էի այն ապացուցելու բանը կար մեջս, որ չէ, ախր ես եմ հաղթել, ուզում եմ սաղը իմանաք, որ ես դա հաղթել եմ, ինձ ոչ մեկ չի զիջել, բայց հետո դա անցավ, որովհետև հասկացա, որ կարևորը ես գիտեմ, որ ես հաղթել եմ, ու չեմ ուզում ոչ մեկին դա ապացուցել։ Ես գիտեմ, որ ես ուժեղ եմ, ես գիտեմ, որ ես դա իմ ուժերով եմ արել։ Անի ըստ ձեզ ինչով էր դա պայմանավորված, այսինքն ձեզ չէին տեսնում հաղթողի կոչմանը, թե մտածում էին որոշակի առումով այդ ծանոթ եւ ճակերտավոր ասած բարեկամ մեթոդն է աշխատել։ Բարեկամ մեթոդը չնկատեցի, որ մարդիկ տենց են մտածում, չէ, բայց բանը մեր վերջին խաղը ոտքի խաղ էր, կոպիտ ասած, ու ես դուրս է եկել ֆինալ Հայկի հետ, ով ֆուտբոլիստ է, ու շատ ակնհայտ էր, իմ համար էլ է շատ ակնհայտ, որ մենք հիմա գնում ենք, Հայկը հաղթում է, ես էլ պատվավոր երկրորդ հորիզոնականով դուրս եմ գալիս, ու ստացվեց այնպես, ինչպես ստացվեց այնպես, որ Հայկը ուներ ռեզինից բոթասներ այդ ժամանակ, որը խալին տանում բերում էր, իսկ ես չունեի ռեզինից բոթասներ ու շատ արագ կարողացա հասնել ֆինիշին։ Ինչ տվեց ձեզ այդ ֆինիշը։ Այդ պահին չեմ կարող ասեմ, որովհետև էմոցիաներս շատ էին ու տարբեր էր էմոցիաներս, չեմ հիշում անկեղծ այդ պահը հաղթանակի, այդ կնոպկան եմ հիշում, ոնց եմ սխմել ու ոչ մի բան էլ հետո չեմ հիշում, բայց հետո արդեն երբ որ ժամանակ անցավ, հասկացա, որ ինձ այդ հաղթանակը պետք չէր, այլ այդ մարդիկ էին պետք։ Մասնակցեցիք նաև երկրորդ նախագծին։ Եվ չդարձաք այդ նախագծի հաղթող։ Հետաքրքիր է, նույն մարտական տրամադրվածությունը կար։ Մարտական տրամադրվածություն չկար այնքան, ինչքան որ առաջինում կար, որովհետև ես արդեն բավարարված էիք։
կար այդ բավարարության զգացումը, այդ հաղթողի կերպարը կար իմ մեջ։ Չհաղթեցի։ Ինձ թվում է ես այնտեղ չէի գնացել, որ հաղթեի, ինչ որ չափով գնացել էի, որ ընկերներիս այլ ավելի օգնեի, որ հասկանայի, որովհետև փորձ ունեի։ Գնացել էի, որ սկզբից ապացուցեի, որ ես ուժեղ եմ, տեսեք, որ ես ուժեղ եմ, այն բարի բուբուշ աղջիկը չեմ մենակ։ Ու իմ համար շատ լավ փորձառություն էր երկրորդը։ Ես ինձ կրկին բացահայտեցի այլ կողմերից։ Անի հետաքրքիր է, նշեցիք գնացել էի ապացուցելու, որ ես ուժեղ եմ։ Դա որոշակի առումով ձեզ մոտ բարդույթ էր։ Ուզում էիք փոխել մարդկանց կարծիքը, թե ինչով էր պայմանավորված։ Ինձ թվում է դա պայմանավորված էր նրանով, որ երբ ես հաղթեցի ու հաղթանակս վերագրեցին ուրիշ մեկին, հետեւաբար ինձ ավելի թույլ տեսան, ես ուզում էի ապացուցեի, այդ զգացումը մնացել էր մեջս, որ չէ, ախր ես ուժեղ եմ, ես եմ հաղթել, բայց հետո հասկացա, որ ես ընդ իմ համար էի գնացել, որ ես ինքս հասկանայի, որ ես ուժեղ եմ։ Իսկ ձեզ թվում է գայս հենց մրցույթները, շատ դեպքերում երգիչները անգամ նշում են, որ մենք մրցույթային չենք, որովհետև այդ ընթացքում շատ իրարամերժ էմոցիաներ են ապրում, հատկապես այդ մրցելու ընթացքում։ Դուք ինչ հասկացաք այդ նախագծից հետո, նախագծերից հետո։ Անկեղծ ասած, ես 10 տարի սպորտով եմ զբաղվել ու այդ մրցակցությունը իմ մեջ կա։ Հատկապես ես լողով եմ զբաղվել, իսկ լողը անհատական սպորտաձև է, ես այդ մենակ պայքարելը գիտեմ ինչ է, հետևաբար չէ, ես ավելի շատ ինձ կոմֆորտ եմ զգում մրցութային իրավիճակներում, քան լարված։ Միգուցե այդ մենակ պայքարելն էլ որոշակի առումով օգնել է ձեզ այս պայքարի առումով։ Անի եւ հաղորդման վերջում ուզում եմ հնչեցնել իմ մշտական հարցը, որն է ձեզ համար բացարձակ արժեք։ Երևի կպատասխանեմ այնպես, ինչպես որ շատերը, իմ համար բացարձակ արժեք ընտանիքն է, իմը ու հետո այն ընտանիքը, որը ես կստեղծեմ։ Շնորհակալ եմ գալու համար, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Եթերում բացարձակ արժեքներ, կհանդիպենք։